Օթային տագնա ազդանշանի դեպքում էլեկտրաշչակների միջոցով տրվում է ընդհատվող տատանվող ձայնային ազդանշան 2-ից 3 րոպե տևողությամբ։ Բջջային հեռախոսներով տրվելու է կարճ հաղորդագրություն։ Օթային տագնապ պատասպարվել պաշտպանական կառույցներում։ Անհրաժեշտ է հիշել, որ տանը գտնվելիս, մինչ բնակարանը լքելը, պետք է անջատել գազամատակարարումն ու էլեկտրասունությունը, փակել ջրի ծորակները, հագնվել, հագցնել երեխաներին ու ծերերին, վերցնել առաջին անհրաժեշտության դեղամիջոցներն ու անձը հաստատող փաստաթղթերը, անհրաժեշտ իրերն ու որոշակի քանակությամբ սննդամթերք և ջուր, արագ առանց խուճապի պատասպարվել նախատեսված թաքստոցում, հնարավորության դեպքում տեղեկացնել հարևաններին, փողոցում և բաց տարածքներում գտնվելիս արագ, բայց առանց խուճապի որոշել մոտակա թաքստոցի տեղը և պատասպարվել այնտեղ, մոտակայքում թաքստոցների բացակայության դեպքում պատասպարվել ճանապարհամերձ արվակների, հեղեղատարների համար նախատեսված կառույցներում տարբեր տեսակի փոսորակներում, թմբապատնեշների և ոչ բարձր պատնեշների պատերի հետևում, քաղաքային տրանսպորտում գտնվելիս չլքել տրանսպորտային միջոցը ընթացքի ժամանակ և չխոչընդոտել վարորդի գործողություններին, տրանսպորտային միջոցը կանգնելուց հետո արագ, բայց առանց խուճապի դուրս գալ փողոց և պատասպարվել մոտակա թաքստոցում, աշխատավայրում և հասարակական շենք-շինություններում գտնվելիս ուշադիր և հանգիստ լսել համապատասխան հրահանգը, հաղորդագրությունը, մոտակա թաքստոցների տեղակայման և դրանց հասնելու կարճ երթուղու մասին, արագ առանց խուճապի շարժվել նշված երթուղով և պատասպարվել թաքստոցում, համապատասխան հրահանգ, հաղորդագրություն չլինելու դեպքում դուրս գալ փողոց և պատասպարվել մոտակա թաքստոցում, անհրաժեշտ է հիշել նաև, որ ռմբակոծության ժամանակ անհրաժեշտ է բացել բերանը և ձեռքերով փակել ականջները, թաքստոցները շենքերի և շինությունների նկուղներն ու կիսանկուղներն են, ստորգետնյա շինությունները, բնական միջավայրի խորացված տարածքները, խորշերն ու անձավները, հանքախորշերը, ստորգետնյա անցումները, մետրոպոլիտենի ստորգետնյա կայարանները, որոնք նախատեսված են պատասպարվողների վրա հարվածային ալիքի ազդեցությունը նվազեցնելու և բեկորներից պաշտպանելու համար։ Օթային տագնապի ավարտ ազդանշանը տրվում է էլեկտրաշչակների միջոցով անընդհատ չընդհատվող ձայնային ազդանշան 2-ից 3 րոպե տևողությամբ, որից հետո անհրաժեշտ է հետևել հեռուստատեսությամբ, ռադիոհեռարձակմամբ, բարձրախոսներով տրվող պաշտոնական հաղորդագրություններին, համապատասխան թույլտվությամբ կարող եք դուրս գալ թաքստոցներից։